Կտրում ես 1 ծառ, պետք է 2-ը տնկես։ 13-ամյա արտակը բնության պաշտպանության սեփական օրենքն է սահմանել։ Եթե օգտվում ես բնության բարիքներից, պետք է վերադարձնես կրկնակի։ Իր այս նկարում էլ բնությունն ախտոտողներին սթափեցնող կոչ է անում։ Նկարի մեջ պատկերված է երկրագունդը, որը երազում է իր անցյալի մասին, այսինքն այն ժամանակները, երբ որ դեռ մարդը չէր ախտոտում, պխտորում, քայքայում բնությունը։ Արտակը համահայկական նկարչական 9-րդ մրցույթի հաղթողներից է։ Մրցույթն իր տեսակով բնապահպանական պայքար է գույների լեզվով։ Այն միավորում է հայ պատանիներին, երիտասարդներին և հնարավորություն տալիս բնապահպանության առնչվող իրենց պատկերացումներն ու մտահոգություններն արտահայտել նկարների միջոցով։ Արդեն 9 տարի մրցույթի մասնակիցներն իրենց ձայնը փորձում են լսելի դարձնել ներկապնակի օգնությամբ։ Մրցույթն ավանդաբար անցկացվում է կենդանաբանական այգում։ Վայրի բնության ու մշակութային արժեքների պահպանության հիմնադրամն ամփոփեց արդյունքները։ Այս անգամ մրցույթին մասնակցել է ավելի քան 600 նկար, Հայաստանի և Սփյուռքի 5-6 տարեկան երեխաներ ու պատանիներ պատկերել են բնության և շրջակա միջավայրի մասին իրենց պատկերացումները։ Հայտարարված 3 անվանակարգում մրցանակ ստացավ 12 պատանի։ Եթե բնությունը խոսեր, բույսերին կյանք մեզ թթվածին, երկրագունդն առանց մեզ։ Հայտարարված թեմաներն են։ Երեխաները պատկերել են իրենց երազած շրջակամիջավայրը կանաչ, ծառաշատ, կենդանական ու բուսական աշխարհով հարուստ։ Պատկերել եմ 2 բանական մարդկանց, ովքեր կտրելով այս ծառերին, փորձում են այս մեկին էլ ոչնչացնել, իսկ այս անկոտրում ծառը պայքարում է իր կյանքի համար, չի թողնում, որ իրեն ոչնչացնեն, և որպեսզի այս մարդկանց թթվածին շնորհի։ Մրցույթի հաղթողները նվերներ ստացան հիմնադրամի գործընկեր Հիվասել MTS-ի տնօրենի կողմից։ Այս տարի լրանում է Արևորդի էկոակումբների հիմնադրամի և Վիվասել MTS ընկերության համագործակցության 10 տարին։ Արևորդի էկոակումբի սաները Ռալֆ Իրիկյանի համար անակնկալ էին պատրաստել։ Այսօր ավելի քան 5000 երեխաներ անցել են այդ կրթությունով և իրենց մասնագիտական ընտրությունն են արել նաև այդ բնագավառներում, և անկախ նրանից, թե ինչ մասնագետներ կդառնան, կրողն են այդ գաղափարախոսության, այդ վարքագիծը, որը որ պատասխանատվություն է իր մեջ պարունակում։ Մրցույթի մասնակիցները դառնում են իրենց բարձրացրած հարցի պահանջատերը, համոզված են կազմակերպիչները, և ամենակարևորը պարտավորվում հետագայում ուշադիր լինել շրջակա միջավայրի նկատմամբ։ Անուշ Առաքելյան, Գևորգ Ավագյան, Մշակութային ազդագիր։